Turki Hayastan. Arat Turki Hayastan. Arat Turki Hayastan. Ջորջան, ողջույն։ Ինչի՞ս սկսեցի։ Ինչի՞ս սկսեցի ելույթը այս բառերից։ Ասում են, մեզ թուրք եք ասում։ Ասում ենք, ձեզ նորմալ պահեք, թուրք չենք ասի։ Ասում են, մեզ թուրքի հետ եք համեմատում։ Ասում ենք, մենք որևէ մեկին թիրախային թուրք չենք ասում։ Դուք ձեր արարքներից եք հասկանում, որ դուք թուրքի արարք եք անում, դրա համար եք ձեր վրա վերցնում։ Ժողովուրդ ջան, բոլորը պատասխան են տալու։ Այս ինչ մենք տեսանք այսօր օրվա ընթացքում ինչ եղել է, բոլորը պատասխան են տալու։ Չի լինելու մեկը, որ պլստա։ Սիրելի հայրենակիցներ, այսօր պետք է խոսեմ շատ մի իմ համար բարդ, կարծում եմ նաև ձեր համար բարդ թեմայից։ Այսօր առավոտյան, երբ իրականացրինք մեր աննազանդության խաղաղ ակցիաները, օրվա կեսին լուր ստացանք, որ այս իշխանությունները որոշում են կայացրել, ձերբակալել Գարիկ Գալեյանին, 44 օրյա պատերազմի մեր նահատակված հերոսի հորը։ Հիմա պետք է պատմեմ պատմությունը, ինչի մասին է այդ ձերբակալությունը։ Դուք գիտեք, որ մեր նահատակված զինվորների ծնողները արդեն երկար ժամանակ պահանջում են, որպեսզի Հայաստանի իրավապահ համակարգը հայտնաբերի և պատասխանատվության ենթարկի այն անձին, ում պատճառով նահատակվել են մեր տղերքը։ Գիտեք, որ եղավ գլխավոր դատախազի հանձնարարությունը քնչական մարմնին այդ գործի շրջանակներում հրավիրել հարցաքննության վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձին։ Բայց քննիչը չի կատարել մինչ այս պահը այդ պահանջը, այդ հանձնարարությունը։ Մեր զինվորների ծնողները գնացել են զինվորական քնչական վարչություն և իրենց խոսքն են բարձացրել, ասել են, պարտավոր եք կանչեք և այդ մարդուն հարցաքննեք։ Սկսել են տարբեր պատճառաբանություններով ասել, թե ինչու չեն հրավիրում հարցաքննության Նիկոլ Փաշինյանին։ Ծնողները վրդովել են, բողոքի ակցիա են իրականացրել։ Դրա ընթացքում դուրս է եկել մեկը գնդապետի ուսադիրներով, Գարիկ Գալեյանը մոտեցել է և իր արդարացի պահանջն է ներկայացրել։ Հետագայում պարզվել է, որ քնչական վարչության դիմացի շենքը, որպեսզի պատկերացնեք, 5 մետր իրարից հեռավորությամբ ընդհանուր բակով, դա ինչ-որ նորաստեղ զորամաս է։ Ու հիմա Գարիկ Գալեյանին մեղադրանք են առաջադրել Հայաստանի Հանրապետության քրական օրենսգրքի ներեգություն 327.6 հոդվածով զորամաս կամ հատուկ պահպանվող զինվորական այլ տարածք ապօրինի մուտք գործելը, որը նախատեսում է մինչև 5 տարի ազատազրկում։ Դուք պատկերացնում եք ինչի մասին է խոսքը։ Դրանից բացի, այսօր մենք իմացանք, որ նաև այդ գործով որոշում են կայացրել ձերբակալեն Գարիկ Գալեյանի ավակ եղբոր Արտակ Գալեյանին, ով իր եղբոր հետ և մնացած ծնողների հետ այդ արդարացի պահանջի համար երեք գնացել է և ձայն է բարձացրել։ Ցերեկվանից մենք մի քանի պատգամավորներով եղել ենք քնչական վարչությունում։ Միջնորդություն ենք ներկայացրել, որպեսզի խափանման միջոցը փոխվի և անձնական երաշխավորություն ենք ներկայացրել։ Քիչ առաջ, մինչև ելույթը սկսելը, ինձ ասեցին, որ նախաքննություն իրականացնող մարմինը որոշում է կայացրել այնուամենայնիվ Գարիկ Գալեյանի խափանման միջոցը փոխի և կիրառի ստորագրություն չհեռանալու մասին։
բայց Արտուրի մասով ոնց որ չեն ուզում փոխեն այդ որոշումը։ Բայց մենք պարտադրելու ենք, որ նրանք փոխեն, որովհետև քիչ առաջ երբ ես իջնում էի զինվորական քնչական վարչությունից, դիմացը կանգնած մոտ 50 կամ ավել ծնողներ կային, ասացին մենք բոլորս Գարիկ ենք, մենք բոլորս Արտուր ենք եւ մենք բոլորս պահանջելու ենք, որ այս տղաները ազատ արձակվեն։ Ու ես ասացի, որ գալիս եմ հիմա հանրահավաքին այդ հարցը այս հարթակից բարձրացնեմ, ասացին մեր Արոնից փոխանցեք, որ մեզ հանկարծ մենակ չթողեն։ Մենք որևէ պարագայով մեր հերոսացին ծնողներին մենակ չենք թողելու։ Այս իշխանությունները 4000-ից ավել զոհաց հանցագործներին մինչև այս պահը պատասխանատվության չեն ենթարկել, բայց հերոսացին ծնողին մեկ րոպեում ձերբակալելու որոշում են կայացրել եւ քրական գործ արուցելու որոշում են կայացրել։ Ամոթ, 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 մենք բոլորս իրար հետ մեր պայքարը հասնելու ենք իր տրամաբանական ավարտին շատ կարճ ժամանակ հետո։ Դուք տեսնում եք, որ օրեցօր մեր պայքարը ավելի է ուժեղանում, ավելի շատ մարդիկ են գալիս։ Կարևոր չի, որ դրանք նկարում են, ասում են 1000 մարդ է, 1056 մարդ է, այստեղ յուրաքանչյուր մարդը 1000 մարդու տեղ է։ Այստեղ վճռվում է հայ ժողովրդի պատմությունը։ Հայ ժողովուրդը եղել է, կա եւ մնալու է։ Մենք ապրելու ենք ինքնիշխան, անվտանգ, հզոր Հայաստանում, ունենալու ենք անկախ Արցախ, ունենալու ենք արժանապատիվ ապրող քաղաքացի, լավ ապրող քաղաքացի, իրար հետ բոլորս միասին առանց մի վարկյան հուսահատվելու պայքարելու ենք եւ անպայման, անպայման իրականում հաղթելու ենք եւ այդ հաղթանակները բերելու ենք յուրաքանչյուր օր եւ յուրաքանչյուր օր մեր երկրում մենք ունենալու ենք հաղթանակներ։ Վերականգնելու ենք պետությունը, վերականգնելու ենք մարդկանց արժանապատվությունը, վերականգնելու ենք մարդկանց նորմալ ապրելու իրավունքը, ոչ թե այդ ահաբեկված միջավայրում։ Ժողովուրդ ջան, մենք պինդ ենք, մենք գնալու ենք մինչև վերջ, մենք վճռական ենք, մենք մի բռուցք ենք, խնդրում եմ բռուցքներդ բարձր, մենք իրար հետ անպայման շատ կարճ ժամանակ հետո ասելու ենք հաղթանակ Արցախ Հայաստան, հաղթանակ Արցախ Հայաստան, հաղթանակ Արցախ Հայաստան, հաղթանակ, Արցախ, Հայաստան!